Բարի երեկո, արդեն երիտասարդներ, սկսում ենք մեր լայվը հոգեհոգեական սոցիալական կարգավորման կենտրոնից։ Մենք երկար ժամանակա չենք կարողանում այս լայվերը վերսկսենք տարբեր ձեռնտական պատճառներով, բայց հուսով ենք, որ արդեն ինքը կսկսվի, ու քանի որ թեման շատ արդիական էր, այսօր մեր մոտ ավարտվեց դեպրեսիայի դասընթացը, մենք մտածեցինք այն մարդկանց համար, ովքեր որ չեն կարողացել մասնակցել դասընթացին ճիշտ պատճառներով, գոնե մոտավոր պատկերացումներ կարողանանք ձևավորել դեպրեսիաների, իրանց տարածվածության առաջացնող խնդիրների կարգավորման մասին։ Եվ այդ թեմաներով մենք այսօր խոսելու ենք Բաղդասարյան Լիլիթի հետ, ով հոգեբան է, հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, պետական համալսարանի անձի հոգեբանության ամբիոնում է դասավանդում, երկար 25 տարուց ավելի մանկավարժական աշխատանքի փորձ ունի, և որպես կլինիկական հոգեբան այժմ ղեկավարում է ԱՄՌԱ հոգեկան բարեկության կենտրոնը, որը լուրջ ծրագրեր է իրականացնում հոգեկան առողջության ոլորտում, նաև հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի հոգեբանական ծառայությունն է համակարգում։ Նու մենք շատ չենք խոսի եւ ինչեր արելի հան, միանգամից կանցնենք դեպրեսիաների համիցիկ։ Ես շատ շնորհակալ եմ պարոն Սովորան, որ հնարավորությունը ձեռնեցի խոսել հենց դեպրեսիայի մասին, որովհետեւ գիտենք, որ արդեն քանի տարի խոսվում է նրա մասին, որ դեպրեսիան հաշմանդեղ դամեցնող համար մեկ հոգեկան առողջության խնդիր է դառնում, և գրեթե մի քանի տարի հետո ցավոք սրտի քանակը մարդկանց, որոնք ունեն այդ խնդիրը, բավականին մեծ է լինելու, այսպես փոքր հաշվարկով 300,000-ից ավել մարդիկ ամբողջ աշխարհում ունեն դեպրեսիա ախտորոշումը կամ ունեն այդ հոգեվիճակը առանց ախտորոշման, այսինքն տարածվածությունը դեպրեսիայի բավականին մեծ է։ Ինչ է իրենց ներկայացնում այդ երևույթը։ Իրականում դեպրեսիան դա այնպիսի հուզական խանգարում է, հոգեկան խանգարում է, որը ընդհանում է մի քանի ոլորտների խանգարումով, նախ եւ առաջ դա տրամադրության, այսինքն հուզական ոլորտի խանգարումն է, մյուսը դա կոգնիտիվ ոլորտի խանգարումն է, այսինքն մարդը ունի ինքնախարազանող, ինքնամեղադրանքի մտքեր, գաղափարներ, կարծես թե ջնջում է այն ամբողջ լավ փորձը, որ ինքը ուներ և ունի, և ձեռբերումները, որ ինքը ունի, նաև ընդհանում է բարքային մակարդակի վրա, այսինքն մարդը չի կարողանում զբաղվել առօրյայի գործունեությամբ, դառնում է դանդաղ կոտ, դառնում է ծանր, մոտիվացիոն ոլորտի վրա մարդը կորցնում է իր հետաքրքրությունը այն ամենի նկատմամբ, ինչի մինչ այդ իրեն շատ հետաքրքիր էր, և ընդհանում է իհարկե սոմատիկ մակարդակի վրա, այսինքն մարդը ունենում է արվեստամոքսային, սրտամոթային, զասեռական և այլ համակարգերի խնդիրներ։ Եվ այս ամբողջից արդեն երևում է, թե որքան բարդ երևույթի հետ գործ ունենք մենք։ Եվ ընդ որում այս նկարագրությունը, որ ես նոր տվեցի, ինքը վերաբերվում է կլինիկական բարդ դեպքերին, բարդ դեպրեսիային, բայց նաև կարող ենք առանձնացնել բավականին շատ դեպրեսիայի տեսակներ, որոնք ընդհանում են թաքնված ձևով, և այդքան հեշտ չէ դրանց բացահայտումը, բայց այնուհանդերձ մարդը ապրում է ոչ լիարժեք, մարդը չի վայելում կյանքը, մարդը չի ստանում հաճույք ու չի հասնում այն ձեռքբերումների, որոնց կարող է հասնել, եթե կարողանայինք իրեն օգնել, որպես ինքը ապրեր առանց դեպրեսիայի։ Հիմա ոնց իմանան մարդիկ դեպրեսիայի իրանց մոտ կամ իրանց հարազատի մոտ, ինչ վիճակա հիմա Հայաստանի Հանրապետությունում ես հարցով։ Իրականում մենք բազմիցս հնարավորություն ենք ունեցել, արդ ենք ունեցել խոսել նրա մասին, որ մեր ֆեյսբուքյան հետազոտությունը ցույց է տվել, թե որքան բարձր են դեպրեսիայի թվերը հետ կովիդյան, հետ պատերազմյան շրջանում, այսպես առաջ տոկոսը ասելու ուղղակի ասեմ, որ բարձր է թիվը, և իրականում ամենակարևոր ախտանշանները, որոնցով կարող են հարազատները նկատել, որ ինչ-որ բան այն չէ իրենց սիրելի մարդու հետ, դա այն է, որ մարդը սկսել է հաճույք չստանալ առհասարակ կյանքից, այսպես կոչված անգեդոնիան, այսինքն
հաճույք ստանալու անկարողություն։ Կարող է նկատել, որ այն ամենը, ինչ մինչ այդ բավականին վաղ մեծ հետաքրքրություններ առաջացնում տեղամարդի մոտ, սկսել է իրեն չհետաքրքրել։ Աշխատանքի էլ սկսել է մի տեսակ մեխանիկորեն գնալ և եթե հնարավորություն լիներ մեծ հաճույքով չերել գնա և զուտ պարտականությունն է, որ իրեն դրդում է դեղաներ։ Սկսում է մեկ ուսանալ, չի ուզում շփվել, չի հետաքրքրվում նրանով, թե ինչ է տեղ ունենում իր հարազատների հետ։ Երբեմն նաև լինում է հակառակը, որ մարդը այսպես գցում է իրեն կոչներու համար շփման մեջ, կարծես թե վախենալով մնալ մի պահ մենակ և մնալ ինքն իր մտքերի հետ մենակով։ Շատ հաճախ դեպրեսիայի մասին կարող է նաև խոսել անքնությունը, որովհետև սովորաբար դեպրեսիայի դեպքում մարդը կամ դժվարությամբ է քուն մտնում, բայց ավելի հաճախակի սիմպտոմը այն է, որ բավականին վաղ ժամերի արթնանում է, օրինակ 2:00-ից 3:00-ին, 4:00-ին, երբեմն նույնիսկ ստիպված է վեր կենալ տեղից, որտեղ տանջվում է, չի կարողանում նորից քնել։ Եվ նաև այսպիսի հաճախակի հանդիպող սիմպտոմներից մեկը դա շատ ուժեղ քաշի կորուստն է, այն պատճառով, որ բնականաբար եթե մենք կորցնում ենք կյանքի հաճույքը, նաև մի տեսակ ախորժակն է փակվում և բավականին մեծ տեմպով կարող է մարդը կորցնել իր քաշը։ Այս բոլոր սիմպտոմները նաև արտահայտություն է, այսպիսի կարող է մարդը արտահայտություն անի, մեղրն կորցնեմ, կյանքը իմաստ չունի, հետաքրքրություն չունի, փնթփնթում է, երբեմն անգամ դեմքի տխուր արտահայտությունից կամ լարկանությունից կարող ենք հասկանալ, որ ինչ-որ բան այն չէ, ինչ որ կատարվում է մարդու հետ։ Հիմա ինչ անեն, եթե մարդիկ իրանց մոտ կամ իրանց բարեկամի մոտ նկատում են, որ ձեր ասածները կամ ինչի վրա ուշադրություն դարձնել, որից հուշանալ, ում դիմել։ Իրականում, եթե նման ախտանշաններ նկատել եք, ճիշտ կլինի դիմել մասնագետների, հա, հոգեկան առողջության ոլորտի մասնագետների, որտեղ իրականում դեպրեսիան ինքը բավականին վտանգավոր բան է, ինքը սկսում է փոքր թախծից, տխրությունից, որը նույնիսկ պահիտակ մարդում լինում է ինչ-որտեղ հաճելի, ինչ-որտեղ սենց խորը փիլիսոփ հայական, ինչ-որ մտքեր գուցե արտահայտի, ու այսպես անմեղ ձևով է սկսվում, բայց գնալով ձնեգնդի նման հավաքում է, բացասական սիմպտոմները և հետո արդեն բավականին դժվար է լինում հաղթահարել, դրա համար իհարկե ճիշտը ավելի լավ է սխալվել ու գնալ մասնագետի մոտի մեր հոգեբանի, որտեղ ամեն դեպքում մեկ զրույց հոգեբանի հետ կլինի օգտակար թեկուզ անձնային աճի համար և թույլ կտա կամ բացառել կամ իրոք համոզվել, որ կա նման երևույթ։ Բայց պետք է նշեմ, որ իհարկե դեպրեսիայի կանխարգելման և դեպրեսիայի ինքնուրույն հաղթահարման ձևեր ևս գոյություն ունեն և մենք ինքներս բավականին մեծ ռեսուրսներ ունենք մեր մոտ առաջացած խնդիրները հաղթահարելու համար։ Մասնագետին նաև պետք է դիմել այն դեպքում, եթե որոշ բաներ մենք ձեռնարկում ենք, անում ենք, փորձում ենք ինքներս մեզ օգնել, բայց այդ ամենը չի աշխատում։ Ինչո՞ւ։ Այդ դեպքերում ենք դիմում մասնագետի, եթե չի աշխատում, այսինքն դա նշանակում է, որ այս պահին մեր ռեսուրսները չեն բավարարում, որ մենք կարողանանք ինքնուրույն խնդիրը հաղթահարել։ Եվ արդեն իսկ մասնագիտական օգնության միջոցով դեպրեսիաները բավականին արդյունավետ հաղթահարվում են, կամ դեպքեր, որ հաղթահարվում են միայն հոգեթերապիայի միջոցով, կամ դեպքեր, երբ որ նաև միանում է դեղորայքային բուժումը, որը բավականին արագացնում է դեպրեսիայի հաղթահարման։ Լավ, ում դիմեն, ասեցիք մասնագետներին, ինչ մասնագետի դիմեն։ Կարող են դիմեն տարբեր տեսակի հոգեբանական կենտրոններ։ Հոգեբանին պետք է դիմեն։ Կարող են դիմել հոգեբանի, կարող են դիմել հոգեբույժի, կարող են դիմել հոգեբանի պետք է դիմել։ Իրականում տեսեք, դա այդքան էլ ճիշտ բան չէ դիմել նյարդաբանի, մեր մոտ այդպիսի մշակույթ կա։ Նևրոպաթոլոգի մոտ է։ Այո, եւ գիտեք, որտեղ նեղմերից է դեպրեսիան, բացատրեք մարդկանց, որ հասկանան։ Իրականում արդեն մենք նշեցինք, որ դեպրեսիան դա ուզական, մտավոր, կոգնիտիվ, հա,
մարմնական եւ այսինքն ինքը հոգի մարմնական, հոգեկան եւ մարմնական ոլորտների վերաբերող խնդիր է, որը ընդհանրապես նյարդների բորբոքման հետ ոչ մի կապ չունի։ Բայց այնպես է ստացվել, որ մեր պոլիկլինիկաներում, պանոսովային, այսինքն առաջնային օղակում չկան հոգեբաններ, չկան հոգեբուժներ, չկան հոգեթերապևտեր, բայց կան նյարդաբան։ Եվ իրականում մենք հիմա նաև ոչ ենք անում նյարդաբանների, որ իրենք ճիշտ ու ոչ են մարդկանց, եթե մարդիկ դիմում են իրենց, կարողանան ուղղորդել հենց ոլորտի մասնագետների մոտ նույն ձևով, ինչպես որ մենք հոգեկան առողջության ոլորտի մասնագետները, երբ որ նկատում ենք, որ խնդիրը նյարդաբանական է, ուղղորդում ենք նաև մարդկանց նյարդաբանների մոտ։ Բայց ես նաև կուզեի մի փոքր մենք անդրադառնայինք միգուցե տեխնիկաներին, նրանց տեխնիկաները գուցե ոչ թե մաքուր պրոֆեսիոնալ տեխնիկան, այլ մարդիկ ինչպես իրենք իրենց օգնեն, դրա կարիքը ունեն մեր ընդդեմորտները, գոնե որպեսի թեթև դեպքերը կարողանան իրենք իրենց միջոցով կարգավորել, շատերս ես ուժեղ մարդ եմ, եւ ես կարող եմ ինքս հաղթանել իմ հոգեբանական խնդիրները, իրոք փոքր հոգեբանական խնդիրները կարող ենք հաղթանել, ինչպես որ եթե փոքր հարբուխ ենք ունենում, կարող ենք թե խմել եւ կլավանանք առանց դեղի խմելու։ Բայց եթե արդեն խորացել է եւ այդ հարբուխը սկսել է բարդություններ առաջացնել, ինչքան շուտ դիմենք մասնագետի, այնքան բարդությունները պակաս կլինեն եւ ավելի չեն խորանա, չեն վերածվի թոքաբորբի, տարբեր բարդությունների եւ այլն։ Նույնը հոգեբանական խնդիրները, եթե հիմա Լիլիթը կներկայացնի որոշ փոքր հնարավորություններ ձեզ կտրամադրի, դուք ինքներդ կարողանաք ձեզ օգնել, բայց եթե դրանք չօգնեն, անպայման դիմեք մասնագետի, որովհետև ուժի խնդիր չի, երբ որ գործ ունենք հիվանդության հետ, հիվանդությունը ուժը թույլ չի հարցնում, ամենից։ Նախ ուզում եի ասել նրա մասին, որ առաջին հենց մասին կխոսեմ, ունիվերսալ է բոլոր խնդիրների, հեկանորության խնդիրների համար, դա ինքնաճանաչման խորացումն է, որտեղ որքան լավ ենք մենք ինքներս մեզ ճանաչում, որքան լավ ենք գիտակցում այն ամեն ինչը մեր հետ կատարվում է, այնքան ավելի ստրեսակայուն ենք եւ այնքան ավելի պաշտպանված ենք, որտեղ այդ կյանքը լի է տարբեր ստրեսներով, կյանքը լի է տարբեր տեսակի իրադարձություններով, թե դրական, թե բացասական եւ մենք պիտի ճանաչենք մեր արձագանքը այդ կյանքի երևույթներին։ Նախ եւ առաջ հասկանանք, որ դեպրեսիայի պատճառը դա կարող է լինել, ու այսպես ամենահիմնական պատճառներից մեկը դա հոգեբանական ստրեսն է, այն ստրեսն է, որը մեր վրա ազդում է, եւ ինքնաճանաչման միջոցով, եթե մենք կարողանում ենք հասկանալ, թե որ կյանքի ստրեսներն են մեր վրա ամենից շատ ազդել, որ իրավիճակներն են, որոնց համար մենք չենք կարողացել արդյունավետ լուծում տալ, որ կետից է, որ մենք սկսել ենք, որ սկսել է փոփոխվել մեր դրամատրությունը եւ իջնել ինքնագնահատականը, սկսել են ինքնախարազանման ենթադրենք մտքերը, մենք կարող ենք այդ թերը գտնել ու հասկանալ, թե որտեղից է դա գալիս։ Իհարկե դեր պատճառների ըմբռնումը չեն երաշխավորում, որ մենք լավանանք, բայց արդեն հիմք է նրա համար, որ հասկանանք, թե ինչի հետ գործում ենք, այսպես ասած, պահենք դա մեր ափերում։ Ինչից հետո հաջորդը ինչ կարողացանք ձեզ անել, էլի ինքնահետազոտումը, ինքնաճանաչումը, որպեսզի մենք նայենք ինքներս մեր ռեսուրսներին։ Յուրաքանչյուր անձ ինքը բավականին շատ ռեսուրսներ ունի, որոնցից կարող է օգտվել եւ օգնել ինքն իրեն։ Եթե մենք հիմա խմբով հավաքենք եւ մեկս մյուսի հետ իսկ թե ինչ ռեսուրսներով ենք, ինչ ռեսուրսավոր կողմեր ունենք եւ ինչպես ենք ինքներս մեզ օգնում ծանր իրավիճակներից դուրս գալ, բավականին մեծ ցուցակ է կազմվելու, նրանից կարող են ձեռնարկ կազմել, որտեղ յուրաքանչյուր անձ այդ ռեսուրսը ունի։ Եվ այսպիսի տեխնիկա կարող ենք իրարել, մի իրավիճակ հիշեք, բարդ իրավիճակ, որում դուք եղել եք եւ որը կարողացել եք արդյունավետ ձևով լուծել, հանգուցալուծել, մի այնպիսի հուզական նաեւ ապրում, որից կարողացել եք շատ արդյունավետ դուրս գալ, բարձրացնելով ձեր դրամատրությունը, եւ մտածեք նրա մասին, թե ձեր որ ռեսուրսներն են օգնել դա անել։
Սա մեկ տեխնիկա, մի տեխնիկա էլ կա, որ մենք արդեն խոսեցինք նրա մասին, որ դեպրեսիայի դեպքում մարդը այսպես նայում է հետ, իր կյանքու, կյանքի ուղու վրա և դժգոհ է մնում, այսինքն սկսում է նկատել միայն այն բացասական կողմերը, այն ձախողումները, որը ունեցել է կյանքի ընթացքում Եվ բնականաբար չկա մարդ, որը սխալված չլինի, միգուցե կյանքը իմաստություն ունենա, եթե մենք այսպես իդեալական, ճիշտ, լավ վարվեինք, մեր սխալների միջոցով չսովորենք ինչ-որ նոր բան, և նաև ու իրոք ցուցակ կազմել այն ամեն, այն բոլոր ձեռքբերումների, հաջողությունների, ինչպես եմ ես ինքս ինձ օգնել, ինչ եմ ես հասել իմ կյանքում, ունեմ ես օգնել իմ կյանքի ընթացքում, ունեմ ուղղակի օգտակար եղել, ինչպես եմ կարողացել ուղղակի ինչ-որ մեկին չվնասել, այսպիսի ցուցակագրումը ցույց կտա միանգամից, որ օբյեկտիվորեն բավականին շատ կան իրավիճակներ, որոնց համար մենք կարող ենք ինքներս մեզ գովել, և դա թույլ կտա ինքնագնահատականը բավականին բարձրացնել, որտեղ դեպրեսիայի դեպքում հենց դժոխքը ինքնագնահատականը, իսկ եթե մարդ է ինքը չի համարում իրեն ռեսուրսավոր և կարող և ուժեղ և կանգուն, ինքը չի կարողանա դեպրեսիան հաղթահարել։ Լավ, մինչև իր տեխնիկային անցել է, Էլլա Բաղրամյանը գրել է մեղքի զգացում, հաճույք ստանալու անկարողություն, ապագայի սեփական անձին այդ ապագայում չտեսնելու վիճակ, ըստ Բեկի։ Եվ Աննա Բադալյանն է գրել, բեծնընդյան դեպրեսիայի մի փոքր կանդրադառնակ, Էլզա, ես այնձ ձեր բարևներ է ուղարկում և մայրտախորշության արդյոք կարող է դեպրեսիանեցող անձը մնալ ֆունկցիոնալ, լաջախել աշխատանքի, հանդիպել ընկերներին, դե կարող պատասխանեք ես։ Նախ շնորհակալություն, որ հիշեցիք Ահարոն Բեկին, որտեղ մինչ այժմ կարող ենք շատ շնորհակալ լինել այդ մասնագետին, քանի որ կոգնիտիվ, իսկ հիմա արդեն կոգնիտիվ բիհևիորալ թերապիան ամենաարդյունավետներից են համարվում և նաև ամենակարճաժամկետն են համարվում դեպրեսիա ունեցող անձանց օգնելու նպատակով, չնայած որ գիտեք ես ավելի նախընտրում եմ ավելի այսպես էկլեկտիկ, ավելի ինտեգրատիվ մոտեցումը, որտեղ որքան մարդ, այնքան հոգեթերապիայի տեսակ և յուրաքանչյուր մարդու համար մասնագետը պետք է կազմի հենց իրեն իր համար անհատական ծրագիր վերականգնման և խնդրի հաղթահարման։ Ինչ վերաբերվում է հետզնեցյան դեպրեսիաների, մի երկու բառ դրա մասին կասեմ, որ դա այն դեպրեսիան է, որը տեղի ունենում հղության հետ կապված, կարող է լինել մինչ ծննդաբերական շրջանում, կարող է հենց անմիջապես է ծննդաբերական շրջանում սկսվի մոտավորապես 3 շաբաթ հետո ծննդաբերությունից, հետո մենք կարող ենք արձանագրել հետզնընդյան դեպրեսիան և մինչև երեխայի 1.5-ից նույնիսկ 3 տարեկանը դառնալը մենք կարող ենք կնոջ մոտ հետզնընդյան դեպրեսիա արձանագրել, այսինքն այդ դեպրեսիայի հիմնական թեման լինում է երեխան, ծննդաբերությունը, կնոջ մոտ կերպտացում են նրա շուրջ արդյոք կարող եմ ես լավ մայր լինել իմ երեխայի համար, թե ոչ, այսպես անքնությունը, որը առանց այդ էր մայրը անքուն է մնում գիշերները, բայց այս անքնությունը ավելի շատ տառապանքի հանգեցնող անքնություն է, ոչ թե ուղղակի երեխայի կողքին լինելու անքնություն։ Եվ նաև այսպիսի մի զարմանալի բան ասեմ, որ վիճակագրությունը ցույց է տալիս, որ հետզնընդյան դեպրեսիայի ունենում են ոչ միայն կանայք, այլ երբեմն նաև ունենում են տղամարդիկ, այսինքն ամուսինները, որովհետև հենց հարցը այն է, կկարողանամ ես լավ հայր լինել, կկարողանամ արդյոք ես ապահովել երեխային այն ամենով, ինչ որ պետք է անեմ, և այսպես, այսինքն այն ամենը, ինչ որ վերաբերվում է երեխային, դառնում է այսպես դեպրեսիա վարուցող փոխանակ հակառակը լավ դրամատրություն պարգևի կրոջը։ Եթե կոնկրետ դրա մասին եք խոսում, միանշանակ համար մեկ շատ արագ դիմել մասնագետին, դիմել նաև առաջնային ուղղակի բժիշկներին, որովհետև իրականում արդեն և Գեղարքունիքի մարզի և Սյունիքի մարզի առաջնային ուղղակի բժիշկները անցել են հետզնընդյան դեպրեսիայի հետ կապված
վերապատրաստումներ եւ ինչ որ չափով ունակեն կապ օգներ եւ իրենց խորհուրդներով եւ կապ հաստատելով տեղի մասնագետների հոգեկան առողջության ոլորտի մասնագետների հետ, որպեսզի օգտակար լինեն տվյալ կանանց եւ աղջիկներին։ Ես մի փոքր զարգացնում, այսինքն դրույթի ներկայացրած զուտ կազմակերպական ապուրիեր դեղարքունիքի եւ Սյունիքի մարզում մենք ունենք արդեն գրեթե բոլոր խոշոր պոլիկլինիկաներում պատրաստված ընտանեկան բժիշկ առնվազն գոնե մեկը, ով կարող է նման իրավիճակում ինչ է հնարավոր է տեղում կազմակերպել եւ ինչ է հնարավոր չէ, նա շատ լավ գիտի ու է պետք ուղղորդել։ Անպայման դիմեք ձեր պոլիկլինիկան եւ ընդհանրապես ցանկացած խնդրի դեպքում առաջի օգնականը ձեր առողջության առաջնային պահպանության ողակն է, կլինի տարածաշրջանային պոլիկլինիկա, կլինի բժշկական կենտրոնում գործող պոլիկլինիկա, կլինի գյուղական ամբուլատորիա։ Գործնականում բոլոր ընտանեկան բժիշկները առավել ևս մարզում աշխատողներ, նրանք իրական ընտանեկան բժիշկներ են աստիճանաբար դարձել և կարող են շատ դեպքերում ոչ միայն մաքուր թերապևտիկ հարցերում, այլ բազմաթիվ առողջության հետ կապված հարցերում ձեզ օգտակար լինել։ Այնպես որ բացի թողեք այդ հնարավորությունը, կարծես թե մենք գովազդ ենք անում, բայց առաջնային օղակն ենք գովազդում ոչ թե ինչ-որ որևէ այլ կազմակերպության։ Իրենք իրոք հերոսներ են, այո, որտեղ իրենք բավականին շատ խնդիրներ են լուծում։ Եվ կխնդրեմ Մարետայի հարցը։ Մարետայի հարցը Մարետան ձեզ ասում է, արդյոք կարող է դեպրեսիա ունեցող անձը մնալ ֆունկցիոնալ, հաջողել աշխատանքի, հանդիպել ընկերների հետ։ Պետք է պատասխանեմ այս հարցին Երի կոլեգա, որ այո, որտեղ հիմա մենք բախվել ենք այդպիսի դեպրեսիաների խմբի հետ, որը կոչվում է դիմակավորված դեպրեսիաներ, և մարդը կարող է պահպանել արտաքնապես այն բոլոր, այսպես ասած, կանոնները, որ թվում է, թե ինքը նորմալ է, հետևում է իր արտաքին տեսքին, ինքը ժպտում է, գնում է աշխատանքի, վերադառնում է, բայց հոգու խորքում ինքը արդեն դատարկված է, հոգու խորքում ինքը արդեն տխուր է, և երբ որ ինքը մնում է մենակ իր մտքերի հետ, այդ ժամանակ ինքը ուղղակի են հարցին, արդյոք երջանիկ եմ ես, ցավոք սրտի չի կարող դրական պատասխան տալ։ Իսկ ինչ կասեմ փախուստ դեպի աշխատանքի։ Փախուստի շատ մեխանիզմներ կան, և պոզիտիվ հոգեթերապիայի հեղինակ Բեզաշկյանը շատ լավ դրա մասին խոսում է, և փախուստի տեսակներից մեկը հենց փախուստն է դեպի աշխատանքը, որը իրականում կարող ենք ասել, որ ինչ արդյունավետ է, ինչ լավ է, մարդը 8 ժամի փոխարեն աշխատում է 12 ժամ, բայց պետք է գլոբալ առումով հասկանանք, որ դա իր անձնական ողբերգությունն է, որովհետև դա դարձնում է իր կյանքը միակողմանի, իսկ կյանքը ինքը բազմակողման է, կյանքը ունի տարբեր գույներ, միայն սև ու սպիտակ չի, և միանշանակ շատ աշխատելը կբերի վերջիվերջո հյուծմանը, վերջիվերջո հուզականայրմանը, և շատ երկար չի կարող մարդը իր աշխատունակությունը պահել, եթե այն ընդհանրը մեխանիզմ է փախստի, ոչ թե ինքը խենթ նվիրված է այդ աշխատանքին, և չի համարում դա իր կյանքի կոչումը։ Հիմա մի փոքր ճիշտաժամանակ ավարտում, բայց այսօր սպիդի դեմ պայքարի համաշխարհային օրենք, շատ դեպքերում սպիդը և միավը և դեպրեսիան ձեր ձեռքի տված են գնում։ Մի փոքր մարմնական խնդիրների դեպքում, ու եթե կայլա սպիդի դեպքում, առաջացող դեպրեսիայի մասին ինչ անեն այդ մարդը։ Իրականում ցանկացած խնդիր, որը բերում է մարդուն բախման, կյանքի մահվան խնդիրների հետ, առաջացնում է դեպրեսիա, որովհետև հիմնականում առաջացնում է, թե կարող է առաջացնել, ինչ է կարծում։ Ըստ հեղինակների դեպրեսիան դա անխուսափելի ընդունելից մեկն է, երբ որ մարդը հասկանում է, որ ինքը վերջնական է, մենք բոլորս ենք մահանալու մի օր, բայց երբ որ մարդը բախվում է նման խնդիրների հետ, հա, ինքը անցնում է մի քանի փուլ, որոնցից մեկը մերժումն է, զայրույթն է, առևտուրն է, հանձնվելն է և դեպրեսիան և վերջիվերջո ընդունելը։ Այսինքն, այո, կարող ենք ասել, որ 90% դեպքերում մարդը թեկուզ ոչ այնպես հենց կլինիկական ախտորոշում դեպրեսիայի հետ է բախվում, բայց
Որոշակի դեպրեսիայի դրսևորումների կունենում է, ու գիտեք, ես այսպեսի մի բան կասեմ երկրորդական օգտի մասին դեպրեսիայի. Եթե դեպրեսիան մենք կառավարում ենք, եթե մենք կարողանում ենք դեպրեսիան պահել մեր ձեռքերում, ինքը ունի այսպեսի մի բան. Ինքը ստիպում է մեզ մտածել, ինքը ստիպում է մեզ նայել ներս, ինքը ստիպում է մեզ մի պահ կանգ առնել անվերջ վազքի մեջ և տալ մեզ այն կարևորագույն հարցերը, թե ինչի համար եմ ես ապրում, ուր եմ ես գնում, ինչի համար եմ ես անում այն ամենը, ինչ անում եմ. Եվ նույն ձեր ասած միավ ունեցող մարդիկ, նույն քաղցկեղ ունեցող մարդիկ, որոնք արդեն դուրս են գալիս այդ իմ ասած ընդունման փուլի վրա, հաղթահարում են իրենց դեպրեսիան, ապրում են շատ ավելի իմաստավորված, իրենք կյանքով են լցնում իրենց ամեն օրը և իրոք կարողանում են պահը վայելել։ Դա այն ամենն է, որ մենք սովորական վիճակում, հա, երբեմն մոռանում ենք, որ դա ավտոմատ այսպես մի օրը մյուսին փոխարինող և մեկը մյուսին նման օրերի շղթա չի մեր կյանքը, այլ շատ կարևոր, շատ կարևոր է իրականը, այն որ մենք ապրում ենք։ Ուղղակի մի պահ հիշեցնենք, որ ինչպես քիչ առաջ եթե ներկայացրես, դեպրեսիա ունեցող մարդիկ, երբ որ սկսում են իրենց անցյալը հիշել, հիշում միայն տխուր դեպքերը։ Չկա որևէ մարդ, որի կյանքում միայն տխուր դեպքեր են եղել, բոլորիս կյանքում ուրախությունները, տխրությունը իր ձեր ձեռքի տված գալիս են։ Եթե տվյալ մարդ եք, կամ եթե դուք ձեր մոտ մեկնատում եք, որ անընդհատ ուշադրություն եք դարձնում ձեր հետ տեղի ունեցած տխուր պատմություններին, ապա սկսեք մտածել, գուցե դիմեք արդեն հոգեբանի, որպեսզի ինքը ձեզ օգնի կամ որոշակի, դիմեք ձեր ընկերների հետ շփումը, մեծացրեք կիրառեցին տեխնիկաները, որը ներկայացվեց հիմա, ես ձեզ կխնդրեմ արդեն ձեր հիմնական ուղերձը ապրեք, որտեղ ժամանակը ինչպես եք միշտ սկսում ավարտվել։ Իմ ուղերձը կլինի հետևյալը. ընդունենք մեզ այնպիսին, ինչպիսին, որ մենք կանք, աչք չփակենք մեր տխուր մտքերի վրա, աչք չփակենք մեր տխուր հույզերի վրա, ունենանք այդպիսի գիտակցություն, որ մի պահ իրոք այսպես ինքնառենք են, անենք ինքներս մեզ ու հասկանանք, հասկանանք ինչ ենք մեր տխուր, հասկանանք ինչու, ինչն է մեզ անհանգստացնում, ինչն է մեզ մտահոգում, հետո նաև հասկանանք ինչու ենք մենք ուրախ, ինչն է մեզ ուրախացնում, ինչն է մեզ երջանկացնում։ Եվ հիմնական ուղերձը նաև կլինի հետևյալը, ես էլի առիթ եղել է դա ասել եմ, սիրել կյանքը կյանքի իմաստից ավելի շատ, որովհետև լինում են պահեր, երբ որ մենք տարբեր կյանքի ցնցումների պատճառով կյանքի իմաստը կորցնում ենք, և դա է մեզ գցում մեծագույն դեպրեսիայի մեջ, բայց կյանքը ունի իր ընթացքը, ինքը շատ հզոր է, ինքը շատ օրինաչափ է, ինքը շատ ուժեղ է, և սիրել այդ կյանքի ընթացքը, տրվել նրան, պահի տակ այդ ինքնահոսին և նաև տիրապետել մանր քայլերի արվեստին, այսինքն կարողանալ ապրել պահով, կարողանալ վայելել ուջուրի ուրախությունը, այս այն ամենն է, այն ուղերձն է, որ ես ուղում եմ մեր ընկերներին, և իհարկե նաև ասեմ, որ մենք միշտ պատրաստ ենք ձեզ օգնել, մենք միշտ ձեր կողքին ենք հոգեկանալության ոլորտի մասնագետները, և չլուծվող խնդիր չկա։ Դա մեր հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի կարգախոսներ ու ցանկացած խնդիր միշտ ունի լուծում, և մենք բնականաբար պատրաստ ենք ձեզ օգնել այդ գործում։ Հիմա մինչև ավարտելը մի փոքր տեղեկատվություն, այսօր ինչեր են տեղի ունեցել և դեռևս տեղի ունենալու։ Այսօր ամերիկյան համալսարանում բացվել է տարեցների առողջությանը նվիրված 4-րդ դիտաշրջանը, որը վաղը շարունակելու իր աշխատանքները և մուտքը ազատ է ցանկացած մարդու հետաքրքրված այն խնդիրներով կարող է գնալ և մասնակցել։ Հոգեսոցիալական կարգավորման կենտրոնում այսօր ավարտվեց դեպրեսիայի նվիրված դասընթացը, որի մասնակիցները կստանան կրեդիտներ, բայց կրեդիտներից ավելի շատ կարևոր բան, նրանք ստացան բավական շատ տեղեկատվություն և հուսանք է տեղեկատվության մի մասը գիտելիք կդառնա իրաց համար և կկարողանան օգտագործեն։ Եվ հոգեսոցիալական կարգավորման կենտրոնը շարունակում է ընտանիքի դեպրոցի դասընթացները և ամեն անգամ տարբեր թեմաներ են ներկայացվում, և իհարկե այսօր առնվազն 10 հոգի
մեր կենտրոնում հաճախելով ազատվել է իր խնդիրներից կամ գոնը մեղմել է իր խնդիրների մի մասը, որոնք իրեն տանջում էին։ Եվ հիմա մեր շնորհավորանքը այսօր դրանում է հոգեբուժության մեջ բավական մեծ մասնակ ունեցող մեր շատ սիրելի գործընկերուհի Լաուրա Խաչիկի Գրիգորյանի ծննդյան հերթական տարեդարձը։ Լաուրա Խաչիկով նաև հոգեբուժները շատ լավ ճանաչում է, շատ սիրում է, շատ գնահատում է, շնորհավորում եմ ձեզ Լաուրա Խաչիկին։ Եղեք առողջ, եղեք երջանիկ։ Ես նու Բարաշենի հիվանդանոցում առաջի քայլերը կատարել եմ Լաուրա Խաչիկով նաև ղեկավարությամբ աշխատելու կոորդինատոր նրա բաշխումը։ Եվ շատ հաճույքով եմ հիշում այդ ժամանակը և նաև այն ինչ ինքը սովորացրել է ինձ։ Շնորհավորում Լաուրա Խաչիկին, նա մեկ անգամ եւս էլի շատ մարդկանց ծնվեցում շատ սիրենք, բայց քանի որ ոլորտի հետ այդքան էլ կապ չունեմ, իրենց հրապարակել չենք շնորհավորում։ Հաջողություն ենք հաղթում բոլորին և կրկնում ենք, որ ցանկացած խնդիր միշտ ունի լուծում։ Մեր հյուրն էր այսօր Լիլիթ Բաղդասարյանը, որը նաև Ռեկավերի քոլեջի ղեկավարն է և հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի հոգեբանական ծառայությունների համակարգողը։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։